11-րդ դարում տեղի ունեցած բաժանումից հետո ուղափառ եկեղեցին հավատացյալների թվով երկրորդն է Հռոմի կաթոլիկ եկեղեցուց հետո։ Այսօր ուղափառ եկեղեցիներն ունեն 250-ից 300 միլիոն հետևորդ։ Պատմականորեն առաջինը համարվող Կոստանդնուպոլսի ուղափառ եկեղեցու պատրիարքարանը պաշտոնապես ճանաչում է 14 ինքնուրույն ուղափառ եկեղեցի։ Ամենամեծը համարվող Ռուսաց ուղափառ եկեղեցու պատրիարքարանը ընդունում է 15 ավտոկեֆալ եկեղեցու գոյություն։ 1991 թվականի օգոստոսին Կիևի և համայն Ուկրաինայի մետրոպոլիտ Ֆիլարետը դիմում է Ռուսաց եկեղեցու սինոդին, խնդրելով ճանաչել ուկրաինական ուղափառ եկեղեցու ավտոկեֆալությունը։ 1992-ի մարտին Ռուս ուղափառ եկեղեցու եպիսկոպոսած ժողովը մերժում է Ֆիլարետի դիմումը։ Մեկ ամիս անց Ֆիլարետն իր համախոհ ուկրաինացի հոգևորականների հետ Ժիտոմիրում գումարած ժողովում հռչակում է ուկրաինական եկեղեցու անկախությունը։ Հաջորդ ամիս Խարկովում տեղի է ունենում Մոսկովյան պատրիարքարանին հավատարիմ մնացած հոգևորականների ժողով, որը հայտարարում է ուկրաինական ուղափառ եկեղեցու հաստատման մասին։ Այս եկեղեցին իր կենտրոնը համարում էր Մոսկվան։ 2017 թվականին Ռուսաց եկեղեցու եպիսկոպոսած ժողովը հրապարակում է նախկին պատրիարք Ֆիլարետի դիմումը, որում նա կոչ է անում վերականգնել հաղորդական միությունն իր առաջնորդած եկեղեցու և Ռուս ուղափառ եկեղեցու միջև։ Դիմում նամակի տակ Ֆիլարետը գրում է. «Ներողություն եմ խնդրում խոսքով ու զգացմունքներով գործած բոլոր սխալների համար և անկեղծորեն ներում եմ բոլորին»։ Զուտ քրիստոնեական և հոգևորականի ստորագրության ինչ-որ իմաստով ավանդական այս տեքստ աշխարհիկ մամուլն ընկալում է որպես մեղայական։ Մինչդեռ նամակն իր հիմքում եկեղեցական քաղաքականության արդի էտապի որոշակի բացատրություն ունի։ Ուկրաինայի ինքնահռչակ եկեղեցին կրոնական աշխարհի կողմից չի ընդունվում։ Փոխարենը Ուկրաինայում շատ հավատացյալներ վատ էին ընդունում, որ Ուկրաինայի ուղափառ ավանդական եկեղեցին, որ գլխավորում է Մետրոպոլիտ Օնուֆրին, իր կանոնադրության մեջ արձանագրել է, որ որպես կենտրոն ճանաչում է Մոսկվան։ Եվ ահա 2017 թվականին Ռուսաց ուղափառ եկեղեցու եպիսկոպոսած ժողովին Մետրոպոլիտ Օնուֆրին դիմել էր իր առաջնորդության տակ գործող ուկրաինական ուղափառ եկեղեցին չհամարել Ռուսաց ուղափառ եկեղեցուն ընդդատյա և թույլատրել կանոնադրության մեջ եկեղեցու կենտրոն Մոսկվայի փոխարեն արձանագրել Կիևը։ Ռուսաց եկեղեցու եպիսկոպոսած ժողովն ընդառաջել է Մետրոպոլիտ Օնուֆրիի դիմում խնդրագրին։